Ամ ինչ դիվերություն եղել, ինչ որ պատերազմ եղել, ինչ որ բան եղել։ Չէ, խնդրեմ, ներկայացնեք օպերայի խնդիրը ինչու՞մ դա։ Ահա, դե ասեք օպերային թատրոնի, օպերայի ինկատունը երևի այդ սրճարաններին։ Ես պետք է նախ ծանոթանամ Օրբելյանի հերացման իրավական հա կողմին եւ մնացած արդեն մշակութային գործիչները պետք է ասեն ճիշտ է, սխալ է։ Եթե այնտեղ խոսքը գնում է ինչքան հասկացալ լեզվի իմացության պարտադրանքի կամ Օրբելյանը ասում են մի քանի պաշտոն միաժամանակ էր զբաղեցնում, գուցե պարոն Օրբելյանը լավ կլինի զբաղեցնի այդ երեք պաշտոններից մեկը, որը գտնում է կարևոր, եւ եթե պարոն Օրբելյանին ժամանակին հրավիրել են Հայաստան մշակութային կոնկրետ հա խնդիր լուծելու, պարոն Օրբելյանը այդ երեք պաշտոններից մեկով էլ կարող է այդպիսի մեծ խնդիր լուծի։ Մյուս երկուսում կարող են լուծել այլ մարդիկ գուցե, եւ պարոն Օրբելյանը գուցե միակը չի, որ ամբողջացնի այդ երեք խնդիրները միաժամանակ։ Ես կարծում եմ, որ այդ խնդիրը կհստակեցվի եւ այստեղ մեր արցախյան այցի հետ գուցե դա կապ չունի, ես իմ տեսակետը ասեցի։ Ոչ թե գուցե կապ չունի, այլ ընդհանրապես կապ չունի, ես չեմ հասկանում որտեղից ենթադրվեց։ Մենք չենք խուսափելու որևէ հարցից, բայց եթե առաջին հարցին չպատասխանեցինք և չենք պատասխանի, որովհետև առաջին հարցը չեմ կարծում։